Ակորը միջնակայք դպրոց, Խորեն Սիմոնյան, 8-րդ դասարան, Վահան Տերյան, մի խառնեք մեզ ձեր վայրի արջի ցեղերին, մի խառնեք մեզ ձեր վայրի արջի ցեղերին, մեր երկիրը ավերված, բայց սուրբ է և հին, որպես լեռն է մեր պայծառ տեսել հազար ձյուն, այնպես նոր չեն մեզ համար դավ ու դառնություն. Բաբելոնն է եղել մեր ախոյանը, տես անհետ կորել, անցել է չարմշուշի պես, ասորիքն է եղել մեր թշնամին, ահա դաշտ է տեղը, և չկա քար քարի վրա, ամրակուրը մեր հոգին, դարերի զավակ, շատ է տեսել մեր սիրտ ավեր ու կրակ, շատ է տեսել երկիրն իմ ցավ ու արհավիրք, լաց է այնտեղ ամեն երկ, ու ող ամեն գիրք, գերված ենք մենք, ոչ ստրուկ, գերված մի արծիվ, չարության դեմ վեսիրդ միշտ, վատի դեմ ազնիվ, բարբարոսներ շատ կգան ու կանցնեն անհետ, արքայական խոսքը մեր կմնա հավետ, չի հասկանա ձեր հոգին և ծույլ և օտար, տաճար է մեր երկիրը, սուրբ է ամեն քար, եգիպտական բուրգերը փոշի կդառնան, արևի պես երկիրիմ կվարվես վարման, որպես փյունի կելնես, կելնես նոր գեղեցկությամբ ու փառքով, վար ու լուսավոր, արիացիր սիրտիմ, ել հավատով տոկուն, կանգնիր հպարտ, որպես լույս լեռն է մեր կանգում,